Այսօր այս ակցիան, որ Եվրամիության դիմացն է, սա ամոթի նշան է Եվրամիության համար, որովհետև այն արժեքները, որոնք նրանք Հայաստանում տասնամյակներ շարունակ քարոզում էին, հանգեց ի վերջո նրան, որ Հայաստանում մենք ունենք շատ-շատ կարող ենք ասել։ Հետույք բառը արտասանելու համար, հետույք բառը եթերում օգտագործելու համար խուլիգանության հանցանքով բանտ գտնում։ Սա էր այս 30-ամյա, այս որ անդադ այդպես գաղտնիքներով, բանով մենք այս իրականում օգնել են, այնպես չի որ չեն օգնել, բայց այս օգնությունները բերեցին սրան։ Եվ այստեղ շատ կարևոր տեղ է սա հիշեցնելու համար։ Ես գալիս եմ, ինչպես արդեն իրավաբանները խոսում են, Մասյացոտնի դատարանից, այդպես են ասում, ավան նստավայրը, այո։ Այո, եւ այնտեղ շատ այսպես ստանդարտ ընթացակարգով դատավոր, ես կասեի արդեն արքի դատավոր էլի, որտեղ երեք արքեպիսկոպոս է արդեն հովանավորել, արքի դատավոր Մասիս Մելքոնյանը իր հերթական որոշումը կայացրեց, շատ սպասելի, եւ մենք տեսնում ենք, որ Հայաստանում այս թափանիվը անընդհատ առաջ է գնում եւ գործող իշխանությունները մեծ հաշվով շատ քիչ բաներ ունեն սահմանափակվելու։ Այս կառույցն է, որ տարիներ շարունակ մի փոքր առիթով կամ մեծ առիթներով անընդհատ հայտարարություններ էր անում, անընդհատ խոսում էր ժողովրդավարական արժեքների, մարդու իրավունքների կարևորության մասին։ Հիմա մենք եկել ենք այստեղ ամենայն անկեղծությամբ ակնկալիք ունենք, հույս ունենք ավելի ճիշտ, որ գուցե մեզ հրավիրեն, ասեն, այսքան խոսում եք, եկել եք մեր դուռը, մի հատ կբացատրեք ինչ է եղել։ Մենք փաստերով սիրուն կբացատրենք, թե ինչի մասին է խոսքը, որ հետույք բառի համար մարդ կա կալանավայրում եւ դրանից հետո կհասկանանք իրենց գործողությունները։ Այսինքն ես այդ հույսը ունեմ։ Ես այստեղ եմ հույս ունենալով, որ այնուհանդերձ ինչ որ մարդիկ ներսում կգտնվեն, հիմա վստահաբար մեզ նայում են, հարգելի տիկնայք եւ պարոնայք, ladies and gentlemen, մենք հույս ունենք, որ մեզ մարդիկ կլինեն, որ փորձեն լսել։ Պարոն Մելիքյան, Կներես, իսկ Ալեն Սիմոնյանը Դա բարեպաշտության դրսևորում է, խնդրում եմ Ալեն Սիմոնյանին։ Այո, դա մաքուր բարեպաշտության դրսևորում է։ Այո, ժողովրդավարության, մարդու իրավունքների ապոգեին է դա, ես կարծում եմ, պետք չի, հետույք բառը չի օգտագործել Ալեն Սիմոնյանը։ Պարոն Մելիքյան, եւ Արշակ Սրբազանի գործին անդրադառնալով, Քաղաքացիական պայմանագրի պատգամավորները արձագանքել են հարցին, թե ինչու են 7 տարի անց վերհիշել այդ գործը, եւ ըստ էության հերքում են, որ քաղաքական ենթատեքստ կա, եւ նշում են, որ իրավապահներն են այս գործողությունը, զուտ իրավական գործընթաց է, ինչպես կարձագանքեք։ Արձագանքեմ հետեւյալ կերպ. ռեժիմը բաղկացած է մի քանի թևերից, քաղաքական թևն է, իրավապահ համարվող թևն է, պարզ է, որ մեկը մյուսի վրա պետք է գցի, եւ ասում եք հերքում են, դժվար կլիներ պատկերացնել, որ չգիտեմ, Վահագն Ալեքսանյանը, նույն Ալեն Սիմոնյանը կամ մյուսները վեկանային ասեն, հա դե գիտեք, այստեղ իրականում քաղաքական հետապնդում կա։ Ակնհայտ է, փաստերը դրա մասին են խոսում։ Քննել, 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 քննել են, մեկ էլ չգիտես որտեղից, կգիտես որտեղից։ Դեկտեմբերի 10-ից 12-ը եպիսկոպոսաց ժողով է հայտարարված, մեկ էլ նման այսպես որոշում են կայացնում։ Ամեն ինչ ակնհայտ է, այնտեղ նրանց հետ բանավիճելու այսպես տեղ էլ չեմ տեսնում, առհասարակ տեղ չեմ տեսնում։ Ուղղակի այն կասեմ, որ ռեժիմը բաղկացած է, այո, մի քանի թևերից, այս հանձնարարությունը տրված էր իրավապահ թևին, այսպես չակերտավոր ասած, իրավապահ թևին, եւ քաղաքական թևի խնդիրն է ասել, դե մենք դրա հետ ինչ կապ ունենք։ Ես իսկապես կարծում եմ, որ հենց այդ պատգամավորները կարող է ուղիղ կապ չունենան, իհարկե։ Հաստատ Նիկոլ Փաշինյանը նրանց չի զեկուցել, թե ինչ հանձնարարություն է տալիս իրավապահ մարմիններին։ Պարոն Մելիքյան, ինչպես կբացատրեք այն զուգադիպությունը, որ ամեն անգամ գործը մակագրվում է հենց Մասիս Մելքոնյանին, ինչու է ամեն անգամ հենց նրա հերթապահության օրը լինում։ Սա ուղղակի հրաշք է։ Հրաշքներ կատարվում են, սա ուղղակի հրաշք է։ Երեք արքեպիսկոպոս ունենք կալանավորված եւ երեքն էլ Մասիս Մելքոնյանի կողմից։ Սա ուղղակի հրաշք է, ես կարծում եմ, որ Մասիս Մելքոնյանի սրբադասման նաև հարցը կարելի է բարձրացնել այս հրաշքի շնորհիվ։ Այսքանը։